եղբայրա լինում, որը այն ժամանակ, կոմունիստների ժամանակ, այս անձնավորությանը դատում են հավատքի համար, և փորձում են իրան ընտանիքին չարչարել, այն աստիճանի, որ իրան ընտանիքի անդամները հայտնվում են մեծ նեղության մեջ, սոված են պահում, ծանր հիվանդությունների մեջ, և մի անգամ այս եղբորը բանտից հանում և բերում են իրա տուն, և իրան ընտանիքին տեսնի, իր կնոջը, իր զավակներին տեսնի, և նրանց տեսնելով կոտրվի ուրանա տիրոջը, և որ գալիս այս անձնավորությունը, մտնում է իր ընտանիքը, տեսնում է իր երեխաներին, իր կնոջը շատ ծանր հիվանդությունների մեջ, շատ ծանր նեղությունների մեջ, սոված, հյուծված, ծանր վիճակի մեջ, սկսում է իր ընտանիքի հետ զրուցել, զինվորը դրանը սպասում է, դրան հետևին կանգնած, և ինքը խոսում է նրանց հետ, ասում է մի քիչ էլ սպասեք, որովհետև մենք երկնքում միասին ենք լինելու, մի քիչ էլ սպասեք, ես ընդեղից եմ գալու, դուք երստեղից մենք երկնքում միասին ենք լինելու, թե պետ ես որ նեղության մեջ ենք, ծանր հիվանդությունների, խնդիրների և պրոբլեմների մեջ, բայց մի քիչ էլ սպասեք, և երկնքը մենք միասին ենք լինելու, ես եղբայրը չի կոտրվում, ես եղբայրը հասկանում է մի բան, որ իր կյանքը Քրիստոսը, թեպետ ապրում է երկրի վրա այս նեղությունների մեջ, պրոբլեմների մեջ, բայց ինքը սպասում է այն հավիտենական երջանիկ հանգստին, որ Հիսուս Քրիստոսի մեջ է։ Եվ ես եղբայր այսպես զրուցելով հետա վերադառնում բանդ, և զինվորը, որ դրան հետևից լսում էր իրանց խոսակցությունը, հետա վերադառնում և իր ընտանիքին կերակրում է, իր ընտանիքին պահում է, այնքան ժամանակ, մինչև որ եղբայրը հետա վերադառնում։ Գիտեք, սիրելիներ, և որ դու համաձայնվում ես քո վիճակի հետ, և ասում ես «Փառք ես Տեր», և որ դու համաձայնվում ես քո նեղության հետ, և ասում ես «Փառք ես Տեր, ես քեզ եմ նայում», կատարվում է Աստծո ողորմությունը և բժշկությունը մեր կյանքի մեջ, Աստծո գործն է կատարվում։ Եվ սա Աստված ուզում է, որ քո հայացքդ ուղես միայն նրան, նայես նրան, քո հավատքդ, քո հոգուդ աշխարհը կապես միայն Քրիստոսի հետ, և անկեղծ նրա կարիքը ունենաս քո կյանքիդ մեջ, ինչքան որ ապրելու ես այս երկրի վրա, միայն ունենաս նրա կարիքը, անկեղծ ասես Տեր, բացիր իմ հոգու աշխարհը, որ ես ճանաչեմ քեզ, մոտենամ քեզ, և հաղորդ լինեմ քեզ հետ, թող Տիրոջ անունը փառավորվի, ամեն։